Դամաճեպա չեմ ու մեկը պրոպոմ, դղես մեմ իմ դակաչվանոտ թուրա դեղս չեմս զատլախշաշի։ Մեմ ակ ծալիան կարգի սատի, ռոմ էլ մած մաչուկը սաղուկ էթե սոտակալմա, դա բատեպիս դղես եմ, ագեր ծալիան մազի սատիան։ Ասև եմ ին դագաչյանոտ սամաջուրի, ոգրոս պերշի, ասև եմ այասետի այլ սապամի, ասև է սատի իսև շավի, ասև է ոգրոս պերշի, ագեր։ Ասև է մին դագաչվանոտ մեղոր է զատլախշան։ Հոմելշից դեղս այասետի սապուր է էպիմ, սամաջուրի, գիտեղս սամաջուրի դա թվալից։ Ասև է մին դագաչվանոտ այակետի սապուր է էպիմ։ Ասև է այգ էթի մի դկաչվեն ոտիսին է, սաղուր է էրբին, իսև սամաջուրի ռոմանսաց աձերի ալավ, ան, ռոմելմաց մաչուկա կոմպանիա էյվուն մա, ասև է մակուս այս էթի սաղուր է, մեծել են միկոս հոտասվա սաղուրի ստար էրբա, էլթատ Անու սիտպազ է մոտաշիլ ոտեսղաց սիկո, դա մագրամ մե դղեմ դեվիկ էթեր թու սիտպազ է դա մեկ արգա էրդի սաղուր է, շեմիցլի եմ ռոմելի մեզ խա մաստան վատարում, մաստան էլթատ, դա ամիտոմ մապս ռամոդենի մի ասերդի սաղուր է, Ասև եմ ապս էյվոնիս այասետի ձելիան լամազի դատինիս ախուրայապիմ, ասետի խլսաբամիմ, ասետից, ես ձելիան գոգոշ կուրիա, ադրե վիկյաթերդի մագրամ դղեմ դեպի կետեպ խանդախան։ Ոտիշվի ատատ, էսեց սաղուր էպի, այասետի գիտե սամաջուրի, ակաց ռամոդեն մի սաղուր էա, ասև եմ, այասետ էպից մակ գոլըբի, օրնայիր եմ ապուս, ասետ էպ, Ես է ձելթի ծալի մակ մեհոր է դավկարգ է գամի պուջու դա աղար մախսուս ասև է ասետի սատի նազի ձալիան հիավարդիս պերշիմ, ասև է այ ասետի դիդի սաղուր է էպի մասի ուրի ձալիան մեղոս դիդի սաղուր է էպի, թումցա պատրևսերց Ես են իծ մապս, ագեր, ասև եմ մապս այս է տիսաղուր է պից, սամաջուրի, դա էլ տիսաղուր է, ռոմելից մե ուրեցխոյլի արդամի կարգավս, բրոտ էլ տիսալի վիպով է, դա իշվիատատ վատարե պոմ է, հոմ էլ մեզ խասաղուր եստան էրտատ։ Մեկո պրոբեմ, ու մին դա շեկաղսենոտ հոմ մեմ կոնդա կատաղե բուլ է ասետի վիդեո, ոխոնդ մե որենած էլի սամկավուլեպս մե որենած էլս է, դա ռուսուլ են ասետա,
ახლა მინდა გადავწყვიტე ქართულ ენაზეც გამეკეთებინა, რადგან რუსულენოვანი გამომწერებიც მყავს და ქართველებიც. ამიტომ ვაბალანსებ, ასე ვთქვათ, ხან რუსულენოვანს ვდებ, ხან ქართულ ენაზე. Da, მეორე ნაწილიც გაჩვენეთ. Თუმცა მაშინ მე რუსულად ვთქვი იმ ვიდეოში, რომ ის რაც იმაში გაჩვენებდით, ყველაზე საინტერესო იყო ჩემთვის და დანარჩენი ნაწილი არ ჩავთვალე მაშინ საჭიროდ, რომ გამომეჩინა. Მაგრამ დღეს გადავწყვიტე, რომ მეორე ნაწილიც გამომეჩინა, რატომაც არა. Mă gândi, când s-a mogețonat, coila perituara, ragat nacili mai mult, rad scaciunet. Aserom, ahla u coce mi s-am caule, pis se sahe, coila pericit, coila naeri, coila sahur, coila s-am caule, capt, nanah, potișt, radkan ena mebmeva. Ქართველი არ ვარ, კიდევ ერთხელ ვიმეორებ სხვა დროსაც ვთქვი და ასევე მაქვს რუსული განათლება. თქვენ თუ ჩემს შესახებ კიდევ გაინტერესებთ სხვა რაღაცეები, შეგიძლიათ კომენტარებში მომწეროთ და აუცილებლად გიპასუხებთ ყველა შეკითხვაზე, რა თქმა უნდა, წესიეს შეკითხვაზე და არა ძალიან პირადულზე. Ასე რომ, მომავალ შეხვედრამდე ჩემო კარგებო. კარგად.